Նոյեմբերի առաջին լիարժեք շաբաթը կարծես առանց տեղումների էլ կփակենք, եղանակը բարեհաճ է դեռևս, թե մինչև երբ այդպես կլինի, կտեղեկացնի մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, մեր տարածաշրջանում եղանակն առայժմ չի փոխվի, հայոց հերթաբանները մեր հանրապետությունում անոմալ տաք եւ 4 հոկտեմբերի եւ նոյեմբերի գլխավոր պատճառը համարում են Ատլանտյան օվկիանոսում բենգալական սառը օվկիանոսային հոսանքի թուլացումը, ինչի արդյունքում հատկապես Աֆրիկայի արևմտյան ափերի մոտ ջրի ջերմաստիճանը նորմալից բարձրացել է մոտ 5-ից 6 աստիճանով։ Ահա այսպիսին են հայոց հերթաբանների մեկնաբանությունները այժմյա եղանակի վերաբերյալ։ Առաջիկայով ընթացքում նույնպես կպահպանվի առանց տեղումների եղանակը, նաեւ եղանակը տականա 1-ից 2 աստիճանը, ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում օդի ջերմաստիճանն այս գիշեր կլինի 4 աստիճանցուրտ, վաղը ցերեկը մինչեւ 17 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է դարձյալ 4 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին մինչեւ 17 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 ցերեկային ժամերին մինչեւ 19 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 1 աստիճանցուրտ, ցերեկային ժամերին մինչեւ 19 աստիճան տաքություն։ Լորվամարզում մոտին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 4 աստիճանցուրտ, վաղը ցերեկը առավելագույնը 20 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 3 ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում մոտի ջերմաստիճանն այս գիշեր սպասվում է 2 աստիճանցուրտ, վաղը ցերեկը 23 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 3 ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես կպահպանվի առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 5 ցերեկային ժամերին մինչև 23։ Ջավախքում է կգործի 1 այլ անտիցիկլոնային դաշտ, այստեղ նույնպես կպահպանվի կայուն եղանակը։ Օդի ջերմաստիճանը մոտ 2 աստիճանով կբարձրանա ցերեկային ժամերին։ Գիշերը սպասվում է 4 ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում կպահպանվի առանց տեղումների եղանակը, շարունակում ենք վայելել ջերմ աշունը, գիշերը օդի ջերմաստիճանը կլինի 3 ցերեկային ժամերին մինչև 19 աստիճան տաքություն։ Ահա այսպիսին էր վաղվա երկրի եղանակը։ Շնորհակալ ենք երկրում տեղի ունեցողի մասին, տեղեկացեք նաև Երկիր Մեդիա.am կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից առայժմ։